Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք Ազգային ժողովի ընտրություններին նույն կուսակցության օգտին քվեարկելու եւ նախընտրական քարոզչություն իրականացնելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Դե տալիս են, ես եկալ եմ, բերեմ բան, ինչքան ուզես, ինչ թիվ ուզես, ընկեր, ուզում ես կանաչով, ուզում ես դրամով։ Ինչ տան ընդ այստեղ եկալ ենք, ընկեր, ոնց ուզես, որ մի քանի միլիոն, ինչքան ուզես։ Ոչ մի խնդիր։ Իրանք էդ լավ գիտեն, այդ ձևերը կարծեմ իրանք էլ մեջն են դրա։ Ինչու՞։ Вообще любой մարդ, ընկեր։ Ես ասեմ կես միլիոն դոլար փող եմ բերել, ընկեր, Ընդ տալիս են, ընկեր, մտնում մարդ կա, իր մարդը ընդ տալիս են։ Իրանք խնդիր են։ Իրանք լուրջ խնդիր են, Մարդու խնդիր են։ Չանցան չէ, մարդու խնդիր են։ Գրասենյակը ապահով է։ Չէ։ Իսկ նրանք, ասես, երկու բան մանած են կարող։ Ինչ։ Անջատելու բան սա։ Տեսանտերը բարձրանում, դնում ենք երաժշտություն, սկսում ենք։ Որ ինչ ես, մի հատ խոսա լուրջ, մի հատ իմացի ինչ կտրամադրեն։ Այս նորմալ բան էլ է, մենք բան չենք, մի միլիոն չենք տա գոնե։ Այս ամենագործի համար, ընկեր, էդի փող էլ չի, ընկեր։ Ոչ, ես արդեն կազմակերպված բան եմ ասել, ախպեր։ Մենք ուզեցինք բաց կոչել, ասեմ, չենք ախպեր, մեր իրեք շենքը բակոչի Հա, ես կտամ քեզ ասել, որ հիմա դեռ պատերում մեթում ենք էլ ընկեր աշխատում ենք, Հա, բայց ջան, մի ընկեր, ես ուզում եմ որ չկա մեր կապը օրերով, սրանք Չէ, չէ։ Տալիս են, չէ, ասում տալիս են։ Ուժասում է։ Ես սրանց էլ ճշտել եմ, սրանց ոնց Ասեմ բոլոր Մոսկվայից։ Մոսկվա թող տաս, դե պետք է։ Հիմա ես սենց հասկացա, որ արամ ասեցի, երբ սկսել ենք, ասես գնա սկսի։ Հա, դու սկսի, ցավոք, բայց ես զգուշ։ Ախպեր, հա, ես Ես էլ դաշը Ամպելի, դու ջոգում ես, չէ, որ դու եթե մի տեղամասով ես քանի հարյուր Ես գիտեմ, ախպերս, գիտեմ, գիտեմ։ Ես այնպես չէ, ես կողերից էլ լիքը բան կա, ընկեր, էդի միշտ իմ պլյուսն ա եղել, գիտես։ Ախպեր ջան, բարի օր։ Ոնց ես։ Լավ, լավ։ Հայկ ջան, երկու մեկը հարցնեմ, մեկը խնդրեմ, էլի։ Մի հատ ինչ կլինի, այդ ռազին ասա գնա երկի պա։ Այսինքն մի երկու օրից քեզ հիշեցնեմ մի հատ։ Այդ մեկ, մեկ էլ ստեղ, հա, նախագահ, թե դուս։ Դե պիտի զանգեմ, խոսամ, թե տենց, հա։ Սա, ոչ, հələ դա, որ դեմից է, սա զանգի, զանգի։ Դե էն էլ ինչ որ բաներ կար էլի, էլի տենց մեր նման, էլի նույն բառերը, նույն ձևի, էն է գժվեք լարել էր դուց։ Հա։ Մի դե սպասում ենք, բանն է էլի, պապին ա զբաղվում հարցով, սպասում ենք, տենենք ինչ են ասում էլի։ Հեչ, խոսած բան, ման, բա ցավը տանեմ, Արո ջան, խնդրում եմ, մի գժվի, չգժվես, երկու օր, երեք օր համբերի, ախպեր, հեսա ինքը տեղը կգցես արդեն մանր։ Տնտեսության փողերը չպիտի տաս։ Պիտի տամ, ոչ չպիտի տամ։ 400 հազարը տվել եմ, որ երեխու վարձը մոտ ինքը։ Բայց էդի մինչև ե՞րբ պիտի վարձ։ Այսինքն 700 հազար հաշվենք, հաշվենք, եղավ վերջում սա 800 հազար փոխ տալ մենակ մամայի։ Որ տանես սա հարցը ոնց է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։